يس بدك قتنا ملايين ورخوس الان رافي يخبر هت بخلا دراما سين بولور كيت در بارشي انش بايمان نرو ما الان رافي يخبر هت جناتسل دو نران ارتارات سنمس ورپسي ارتارات سنس ان كتكس ور خنطروم اس نران دو منالو اس استغ مچف كانكيت ورچو برانات كاكي وخلوك نستي تغت Միստի պիրինց հիշացնել, քո մասնակցություն հին կեղտոտ գործերի մեջ լսում ես։ Չհասրինք նորմալ ծանոթանալ, բայց արդեն հասրել ես կարոտել, հա։ Երևում է, որ ինչ չես ճանաչում ու չգիտես ինչեր ենթադրում։ Լսի, ես եկել եմ, որ իմ ձեռքերով քեզ խեղդեմ, ջուրը գցեմ։ Բա խեղդի ում ես սպասում, հենց պատրաստ լինես կասես։ Ինչ պատահել, եղել ինչի՞ լացում։ Չգիտեմ, ոնց որ ջերմում ա, գիտեք։ Ախ, դες ինչ ունես։ Հլա տես ինձ ուր հասցրեց։ Ու դու կանգնելու ու կյանքդ վայելելու փոխարեն ավելի ես գլորվում անդունդը։ Ես քեզ ասեմ, որ դա ցույլ չեմ տալու։ Սաշի բոլոր ընկերները վկայություն են տվել, որ Սաշը դիտավորյալը հրել գցել այդ տղային։ Ցավով պիտի ասեմ, որ երեխան սրտի հետ կապված լուրջ խնդիրներ ունի։ Ինչ խնդիրներ։ Ցախ սրտի հիպոպլաստիկ համախտանիշ։ Մոխրոտի երազները այսօր Armenia Premium-ի եթերում։